Կյանքս ավելի հետարքիր սկսելա, երբ որ ընդունվել եմ Պոլիտեխնիկի համալսարան, այն ժամանակ դեռևս չգիտեի ինչ եմ ուզում ընդունվել Պոլիտեխնիկի համալսարան, ոնց որ իմ տարիքակիցների մեծ մասը տնեցիք էին ուզում, ես էլ այդպես ուզում էի այդ նույն տրամաբանությամբ, ու դրա համար այդ համալսարանի զուգահեռ ինչ որ բաներ էի փնտրում, որ գտնեի, ինչով կարելի է զբաղվել, հետարքություններ իման գալի, որովհետև համալսարանը չէր սովորացնում ինձ գտնել այն ինչ որ ես ուզում եմ, ոչ էլ կարող այն թերություններ կարող համալսարանի, բայց ամեն դեպքում այդ այդպես էր, չէր օգնում ինձ հասկանալ գտնել ինձ կյանքում։ Այդ ժամանակ պատահական ընկերներս հետ միասին գտանք Կարին խումբ կար ազգագրական, այդ խմբին ավելի շատ նվիրվեցի, քան իմ ուսմանը, 2-3 տարի շատ տենց ինտենսիվ այդ երաշտակա մշակութային ոլորտում եմ եղել։ Պոլիտեխնիկ սարտեցի, գնացի բանակ, այդ արանքում չէ վերադարձա, այգին վերաիմաստավորեցի, հասկացա արդեն ինչ եմ ուզում, հասկացա, որ ուզում եմ ինժեներական գծով գնամ, հասկացա, որ ես ինչքան էլ սիրում եմ մշակույթը, ես մշակութային մարդ չեմ իմ էությամբ, և որոշեցի, որ պետք է ճարտարագիտական բանով գնամ, ուղղությամբ գնամ, հենց անմիջապես բանակից հենց վերադարձել եմ, եկել եմ Ինստիգեյթ, շատ դուր եկավ, որովհետև մենակ գործից ու փողից չէին խոսում, այլ նաև լիքը ուրիշ հետարքի նախագծերի մեջ էր ներառված ընկերությունը, 16 թե 17 թիվներ, արդեն չեմ հիշում, գնացի ՈՄԱ, մարզվեցի և այլն, և քիչ-քիչ նաև մտա այդ ասպարես, մինչև օրս այդ ամենը շարունակվում է, թե ՈՄԱ-ի այդ պատերազմի մասնակցեցի որպես կապի պատասխանատու, տենց որոշեցրա մնատարը, թե արդեն ոնց որ շտաբի պետն եմ դարել ՈՄԱ-ի, և ես օրինակ ես վերջին ջերմուկի գործողություններին էլի այնտեղ այդ պրոցեսի մեջ էինք, և այնտեղ էին գնում գալիս էինք։ 44 օրյային եղել եմ ՈՄԱ-ի շուրջ ձևավորված գումարտակի կապի պետը, սկզբում եղել ենք Քարվաճառում, Զվարի ձորում, այնուհետև մեզ տեղափոխեցին մեր գումարտակը Կարմիր շուկայով Թաղավարտ, ըստ էության այն պայիս, որը մենք գնացել ենք, առաջ ընթացը չենք ունեցել, բայց հետ ընթացը չենք ունեցել, այսինքն որտեղ եղել ենք, դա էլ մնաց, ավարտել ենք պատերազմը։ Ավարտը պատերազմի, զինադադարը, իրականում ես չեմ համարում, որ ավարտվել է, և այն վաղ էլ չի համարում, բայց մի խոսքով անոն ինչ ուզում ենք դնենք, այդ զինադադարը կնքվելու պահը, երբ որ չասեմ բոլորի, բայց երևի մի 90%-ից ավելի մարդկանց աշկերում երջանկություն էի տենում զինվորների, որը չպետք է տենայինք տրամաբանորեն, էլի, որովհետև բոլորը ուրախ էին, այդ թվում նաև մեր գումարտակից գալի մասը, որ այդ պատերազմը ավարտվել է, այսինքն այդ հետևանքների բանը, ազդեցությունը այդ հետևանքների, թե ինչ հետևանքներ է դա բերելու, երբ որ դու Քարվաճառ ես հանձնում ստորագրությամբ և այլն, դա պարզեր, որ մենք բոլորս մինչև հիմա կրելու էինք այդ պատասխանատվությունը և այդ ռիսկը։ Տեսել եմ բազում զինվորականների, ովքեր վիրավոր շարունակում էին կռվել, մարդկանց, ովքեր ամենայն վերջին նվիրումով պայքարում էին, տեսել եմ մարդկանց, ովքեր ամենապրիմիտիվ անգրագիտության և հիմարության պատճառով զոհվում էին, դեպ պատմեմ Շուշի բան Ստեփանակերտ այդ Մարտունի ճանապարհի վրա կրակ էին վառել քշերը, նստել կողքը, ասենք տականում էին էլի, ու ինչ որ արկ թե ATS-ը, չգիտեմ կոնկրետ ոչ մի չեր հիշում, ընկել էր այդ կրակի մեջ, այսինքն կարայի օրինակ տես չանեին էլի առնվազն, այսինքն այդ անգրագիտության ու թքած ունենալու արդյունքն է ամեն ինչի վրա, էլ ինքդ քեզնից սկսած, վերջացրած քո, չգիտեմ, ընկերներով և քո երկրով։ Բուն պատճառները պարտության ընտեից են սկսում, որի վերջնարդյունքներ ես, ու եւ որը արդար էր, որովհետեւ նենց ոնց որ թուրքերն էին պատրաստվել, այդքան ճիշտ, այդքան հետևողական, այդքան, ասենք մի հատ դեպք պատմեմ, որը Շուշիի գրավող ռուսների էլի միջոցով, այդ դա արդեն խաղապաներ եկել էր, իրաց միջոցով էին այդ փոխանցը, այդ Շուշի գրավող բաները առաջին արցախյան պատերազմում զոհվածների տղեկն էին, այսինքն պետությունը ընտրել էր այդ մարդկանց ու պարապցրել էր, ասենք 20 տարի, որ գրիպը գնալու ես կողորմուրը հանես, էլի Շուշիմ դի հետ վերցնես։ Մեր մոտ կորուսների զգալի մասը եղել է վերջին օրը, երբ որ մեր մի քանի դիրքերի վրեն ավիա ռումբերով բան արեցին, հարվածացին, մեր գումարտակից ընդհանուր 11 հոգի զոհվել, այդ օրը կեսից ավելի, այդքան
Ընկերոջ կորուստը չի ցավալին, ինչքան որ հասկանում ես, որ չասեմ անիմաստ, անիմաստ չի որևէ դեպքում, բայց շատ դժվար է ինչ որ ծնողին, հա, ասենք այդ ընկերոջ, ասենք տնեցիներին, մենք ունենք երեխան, երեք երեխա ունենք, բայց շատ դժվար է իրանց աչքերի մեջ նայել ու փորձել հասկանալ խի իրանք զովեցին. Այսինքն, երբ որ դու պարտվում ես, արդարանալու տեղ չունես, էլի։ Միակ բանը, որ այդ մասով ոգևորող է, որ այդ մարդկանց, այդ իրոք կռվող մարդկանց էներգիան, կոնը ինձ ես զգում եմ, որ փոխանցվել է։ Միջին և ցածր օղակը անհավանական կռվել է, ասենք, բանակը, այդ մասի։ Մեր մոտ հիմնական բաստողները կառավարման համակարգերի մեջ էին, և ոչ թե զինվորի։ Հեքիաթային պատմությունները սուտ է, ակնհայտ, որ սաղ փախել են, չգիտեմ ինչ, այլ դա եղել է, երբ որ արդեն պետությունը չի կարեցե մոբիլիզացիա անի։ Մենք բոլորս դավաճանել ենք այդ անվերապահորեն ու մինչև վերջին արյան կաթիլը կռվող այդ մարդկանց, էլի։ Իրականում հայ զինվորը ունակա կռվելու, ինքը ուզեցել է կռվի, ինքը լավ կռվել է։ Մեր պարտությունների հետևանքը ոչ թե Երևանում բազմոցին նստած մարդը պիտի տա, որ ասի բան էս ծախած էր, չգիտեմ ինչ էր, այլն հետևանքը մենք օրինակ որ վերադարձենք, մենք ասել ենք, որ էս էս ճիշտ էր, զինվորները վերջն էին, չգիտեմ էս ինչ էր, էս մարդիկ, բայց մենք համակարգ չունեինք կառավարման ժամանակակից արագ և թվային բանը չունեինք, ոչ թե որ վատ զինվորներ ունեինք։Ոնց որ Չերչիլն ասել է, շատ եմ սիրում այդ խոսքը, ասում է, եթե քո մայրաքաղաքի կենտրոնում չի երևում, որ ոնց քայլում ես այդ կենտրոնով, չի երևում, որ այդ երկիրը պատերազմի մեջ է, ուրեմն դու արդեն կրվել ես։ Այսինքն, չգիտեմ, ով ա լսելու ես իմ խորհրդին, բայց ես խորհուրդ կտամ ամեն մարդու, մի հատ ինքը հասկանա ինքը ուզում ա ըստե ապրի, թե չի ուզում, առաջին բանը, որովհետև այն ինչ որ ես եմ տենում չի ուզում, առհասարակ չի ուզում ապրի, ուրմնա չի ուզում Հայաստանում ապրի, էլի։ Այսինքն, այդ որոշումը, որ դու կայացնում ես, որ դու ուզում ես տեղ ապրես, դա բնականոն հարց է գալի, բա ոնց ես ուզում տեղ ապրես, էլի։ Այսինքն, ուզում ես Ամերիկայի ու Ռուսաստանի համար պրոստիններ փոխես, հյուրանոցներում, ուզում ես իրան, չգիտեմ, իրա համար գիշերային ակումբներ բացես, ինքն էլ գասի, կոնյակ լցես իրան, թե ուզում ես անկախ պետություն, ինքնիշխան պետություն առնաս։ Որովհետև երկու տարբերակն էլ նորմալ է, այսինքն, կարևորը ինչ է որոշում, էլի, մարդ ինքը իրա համար, ինչն է իրա համար ընդունելի, ինչ նա հավասարազոր, որ եթե այդպես ապրում, ավելովա չապրես, էլի։ Այդ մասով ամեն մարդ ու խորդ կտա մի հատ ինքը իր մեջ իր դևերին հաղթահարի, հասկանա ինչ ա ուզում ապրի։ Եթե որոշումը այն, որ ուզում ա ստե ապրի, այդ անխուսափելիորեն բերում ա ռազմականացման իրա, որովհետև ուրիշ ձև նույնիսկ հաշվիչով եթե դնենք հաշվենք, Հայաստան եթե հիմա ասենք ինչքան 40 000 ինչքան բանակը, եթե նույնիսկ 40 000 հոգի ելնեն Շվարցնեգեր, սաղ չգիտեմ, ցեպլավիզերներով ու չգիտեմ ինչով պատած, իրանք միևնույնը կրվել են պատերազմը, ուղղակի հաշվիչով, որովհետև քո հակառակորդի 1-2 անգամ ավել է, մյուսը 20 անգամ է քեզնից ավել, այսինքն միակ տարբերակը, որ դու չպատերազմես, այդ էնա, որ քո հակառակորդի հետախուզությունը զեկուցում է իր վերադասին, ասում ա սրանց հետ գործ չունես, այսինքն եթե դու նենցքան վնասակար ես, որ ավել հեշտական քո այդ բանը ակցեն, այդ դեպքում այդ երկրը պատերազմես չի մտնում, կամ մտնում է վատ, երբ որ ինքն ա ուզում, ոչ թե երբ որ իրան ստիպում են։ Դրա համար դա տանում ա անխուսափելիորեն, որ բոլոր մարդիկ պետք է, չգիտեմ, տան ունենան իրանց չամադանը, ուտելիքով, բանով, դրած դրան կողքը, ասենք, պետք է ունենան իրանց պադվալները, պետք է մաքրացել լինի, իսկ սա, չգիտեմ, այդ սաղից, ոչ թե բան կանսերվա պահեն ընդ է, այլ մտածեմ, որ սա կարող է արկեն իրա տան հայաթը, իր երեխան ինչնի այդ անկողում բան էլի, միջև իրա պապան կռվում է, իրա պապանն ա կռվում, իդեալական դեպքում նաև իրա մաման ա կռվում, այդ է մոդելը Հայաստանի։ Կարանք նորմալ պատրաստենք նախապես, որի արդյունքում կվերածվենք մի հատ պետության, որը մենք կորոշենք որտե, երբ ու մետա պատերազմ, ոչ թե մեր փոխարեն կորոշեն։ Ես իրականում մի քանի բանով եմ զբաղվում, դեռևս այդ ոմայի և պետության հետ փորձում ենք այդ գումարտակների նոր ոգեզեն այդ հաբանն ենք մշակել, հայեցակարգը, համապարփակ պաշտպանության և անվտանգության հայեցակարգը, Facebook-ի, YouTube-ի էջեկա, ֆիլմեր ենք նկարել, այսինքն ինչպիսին պետք է լինի ապագայի Հայաստանը մեր պատկերացումներով։ Այն մշակել ենք մեր իրավիճակային կառավարման կենտրոնը, այսինքն որպես թվային արդեն լուծում ինտեգրված իրատեսախցիկներով, դրոններով, ոնց որ համակարգ, որին բերում կպնում են այդ
թվային լուծումները տարատեսակ, ռադիոներ կլինի, տեսախցիկներ կլինի եւ այլն։ Բայց քանի որ մի հատ մեծ միֆ կար Հայաստանում, բանը բազմոցին նստողների էլի, բան ֆուտբոլ Բարսելոնա բալետ անողների, որ էսի ակայի պատերազմ չի, բան էսի ավտոմատիկ ռիֆ չի, ես ուր գնամ, հատուկ այդ մեր սիրելի հայրենակիցների համար, սիրելի ճակերտներով, մենք օրինակ նաեւ ազդազենը բացեցինք, ես օրինակ նաեւ ազդազենի այդ տնօրենն եմ իմ համադրությամբ իմ գործերի, որ նաև այդ կարենանք եւ այն տեխնոլոգիական մարդկանց բերենք համոզենք, որ չի ակայի դարը միշտ էլ եւ չի վերացե ակայի դարը, չէլ վերանալու լագի երկար, եւ նաև այն ակա կրակող այն բանի, որ ասում է թաղեն բես պլոտիկներին, իրանց էլ նաև սովորացնենք, այսինքն երկու հարթակները բերենք կպցնենք իրար, դրա համար համարածը կամ բացենք, կամ մի թռիչք ուղենք բացում, հատսեի նույն տեղում, պիտի բոլոր ուղություններով կռվես, որովհետեւ դու կարաս շատ լավ ակայով ու շատ լավ բեսպիլոտնիկով բան ունես, բայց Facebook-ում կրվես։ Մեր հայցակարգը ունիչակել են կոչվում էր համապարփակ, պաշտպանության եւ անվտանգության, այնց համապարփակ բառն է դա, ամենակարևոր բառը։ Մնացածը կարևոր չի։